Հայտարարություն ունեմ անելու հունվարի 30-ի պարահրապարակի մասին, եւ մենք այս պահին ուղղակի ստիպված ենք դադարեցնել գրանցումները, որովհետեւ այս պահին գրանցվածների թիվը մեր ակնկալածից 7 անգամ ավել է, առնվազն 7 անգամ, եւ մենք իհարկե ի սկզբանե պլանավորած դահլիճը փոխել ենք, բայց ամեն դեպքում ճիշտ ենք համարում դադարեցնել գրանցումը, որովհետեւ դեռ հարց է, թե ինչպես պետք է նման թվով մասնակիցներ ունեցող նման միջոցառում կազմակերպել։ Մեր առաջին փորձն է, էլ չեմ ասում, որ հոգեբանորեն գոնե ես պատրաստ չէի այդ ժանրում հանդես գալ այդքան մարդկանց ներկայությամբ, բայց էական չի, ասել ենք եւ անպայման կանենք, ուղղակի այս պահին դահլիճային ֆիզիկական հնարավորությունները սահմանափակ ենք եւ մենք հնարավորինս մեծ դահլիճ ենք վերցրել, բայց միևնույնն է, խնդիր է այս պահին գրանցվածներին բոլորին տեղավորել եւ բոլորին հրավիրել, այնպես որ դադարեցնում ենք, որպեսզի արդեն իսկ գրանցվածների խնդիրը լուծենք եւ ներողություն եմ խնդրում դրա համար, եւ նաեւ ասեմ, որ միջոցառումը լավ անցնելու պարագայում ես հույս ունեմ եւ ավելին համոզված եմ, որ լավ կանցնի, մենք կշարունակենք այս շարքը ոչ միայն Երևանում, այլև մարզերում։ Այս պահին ուղղակի ներողություն խնդրելով դադարեցնում ենք գրանցումը այս տեսանյութի հրապարակման պահից եւ ներողություն եմ խնդրում այն մարդկանցից, ովքեր մտածել են եւ ճիշտ էին արել սկզբունքորեն, որ մինչեւ հունվարի 30 ժամանակ կա, դեռ կարելի է գրանցվել, պարզապես իրադարձությունները զարգացան այնպես, որ ես ստիպված եմ պարզապես դադարեցնել գրանցումը, իսկ ովքեր գրանցվել են, անհամբեր սպասում ենք հունվարի 30-ին, ժամը գիտեք, տեղի մասին լրացուցիչ ձեզ անհատապես կամ գուցե ընդհանուր հայտարարությամբ կտեղեկացնենք։ Մինչ հանդիպում։